Այս պահին որոնք են այն ոլորտները, որտեղ օրենսդրությունը կարիք ունի արդիականացման։ Շատ կարևոր է խոսել օրենսդրական զարգացումների եւ փոփոխությունների մասին եւ հարցին փորձեմ անդրադառնալ մի փոքր նախապատմությամբ, որպեսզի հասկանանք ինչի հետ գործ ունենք, մենք պետք է մեդիա դաշտը տեսնենք ամբողջությամբ եւ puzzle-ի առանձին հատվածներ հավաքենք եւ տեսնենք ի վերջո ինչ ստեղծվեց դրանից։ Մի կողմից մենք ունենք լիցենզավորված գործող հեռուստածրագրեր։ Մյուս կողմից կան գործող ծրագրեր, որոնք եթեր են հեռարձակվում YouTube-յան ալիքներով, ունեն իրենց հետևորդները, իրենց լսարանը։ Puzzle-ի երրորդ հատվածում գտնվում են այն քաղաքացիները, որոնք չհանդիսանալով լրատվամիջոց կամ չլինելով նույնիսկ լրագրող, կարող են ստեղծել նորություն, տարածել եւ դառնալ ինֆլուենսեր, որոնց հետևում է հասարակության մի որոշակի հատված։ Եվ ահա այսպիսի մի ամբողջության մեջ մենք տեսնում ենք, թե մեր օրենսդրությունը որ հատվածի վրա է տարածվում եւ որտեղ չի տարածվում։ Առաջին մասում նշեցի, որ կան դասական հեռուստածրագրերը, որտեղ որ մեր կարգավորումները ամբողջությամբ գործում են։ Երկրորդ հատվածում TV-like կամ հեռուստանման ծրագրերն են, որոնք որ իրենց գործունեությունը ծավալում են այն հարթակում, որը չի գտնվում մեր տեսադաշտում։ Եվ մյուս հատվածը ընդհանրապես դուրս է գտնվում մեր տեսադաշտից, չնայած որ նրանք, ինչպես նշեցի, բոլորը լրատվություն են ստեղծում, տարածում, փոխանցում։ Տեղեկատվական տեխնոլոգիաների աննախադեպ զարգացումը թույլ է տվել այսպիսի բազմազանություն եւ մատչելիություն ապահովել եւ շատ լավ է որ եւ քաղաքացիները եւ լրատվամիջոցները օգտվում են այդ հնարավորություններից։ Եթե մենք հիշենք 10-15 տարի առաջ ինչպիսին էր այս տիրույթը, այսքան զարգացած եւ այսքան բազմազան ու մատչելի չէր։ Հետևաբար ենթադրում ենք, որ տեղեկատվական տեխնոլոգիաները կշարունակեն զարգանալ, կտան նոր հնարավորություններ եւ միևնույն ժամանակ կստեղծեն նոր մարտահրավերներ։ Դրական հատկանիշների մասին խոսեցի՝ մատչելիություններ, բազմազանությունը, հասանելիությունը։ Խոսեմ բացասական կողմի մասին։ Բացասականը այն է, որ այս լրատվամիջոցները եւ քաղաքացիները, որոնք դառնում են լրատվության ստեղծող, փոխանցող, տարածող, կարող են գիտակցաբար կամ անգիտակցորեն փոխանցել ապատեղեկատվություն, կեղծ տեղեկատվություն, տեղեկատվություն, որը հասարակությանը կամ նրա մի հատվածի կարող է մոլորության մեջ գցել, կարող է առաջացնել տագնապ, կարող է մարդկանց մոտ ստեղծել տրամադրություններ, որոնք հակասում են կամ չեն համապատասխանում այդ պահին առկա իրավիճակին։ Այնպես գտնել այդ ոսկե միջինը, որպեսզի մի կողմից չգնանք դեպի գրաքննություն, բայց մյուս կողմից նաև չբախվենք այդ անվտանգային խնդիրների հետ։ Անչափ կարևոր հարց եք բարձրացնում, պատասխանը գուցե այն է, որ ոչ ոք չի գտել ոսկե միջինը, բայց կան երկրներ, որտեղ կարողացել են խոսքի ազատության եւ լրատվամիջոցների կարգավորումների միջև գտնել ոսկե միջինը։ Այսինքն եւ չսահմանափակել խոսքի ազատությունը եւ միևնույն ժամանակ բոլորի համար ստեղծել հավասար պայմաններ։ Այնպես չստացվի, որ մի կողմը ունի առավելություններ մյուսի նկատմամբ, մեկը կատարում է օրենսդրական պահանջները, մյուսը դուրս է գտնվում այդ պահանջներից եւ գործում է իր հայեցողության շրջանակներում։ Միևնույն ժամանակ պահպանելով իր խմբագրական քաղաքականության անկախությունը։ Կարգավորումների նպատակը պետք է լինի հավասարակշռության ստեղծումը։
Չպետք է լինի մի կողմ, որը ունի առավելություն եւ մյուս կողմը ունի ավելի շատ պարտականություններ եւ պատասխանատվություն։ Եվ այդ բալանսի հավասարակշռության ստեղծման պարտականությունը իհարկե ընկած է պետության ուսերին։ Իսկ հասարակության Այսօր պատասխանատվության մեծ բաժինը դրված է հասարակության եւ քաղաքացու ուսերին։ Քաղաքացին պետք է ունենա բարձր գիտակցություն եւ մեդիագրագիտության բարձր մակարդակ, որպեսզի կարողանա տարբերել ապատեղեկատվությունը իրական տեղեկատվությունից, կեղծ, հորինված տեղեկությունը իրականությունից։ Եվ այսպիսի պայմաններում քիչ առաջ խոսում էի բալանսավորումից, հասարակությունը իր դերակատարումը պետք է ունենա եւ պետությունը իր դերակատարումը պետք է ունենա։ Քաղաքացին այո պետք է լինի մեդիագրագետ, պետությունը պետք է ստեղծի այդ կարգավորումները, որպեսզի կարողանա քաղաքացուն աջակցել կեղծը իրականությունից տարբերելու։ Հանձնաժողովի ներուժը եւ գիտելիքներն ու փորձառությունը դեռևս ամբողջությամբ օգտագործված չեն ոլորտային կարգավորումները եւ օրենսդրությունը բարելավելու ուղղությամբ։ Մենք տեսնում ենք, որ մեր գործընկեր երկրները բավականին մեծ առաջընթաց են գրանցել նոր կարգավորումների տեղայնացման եւ գործարկման ուղղությամբ եւ մեծ ցանկություն ունենք շատ հետ չմնալու կարգավորումների ոլորտում զարգացումներից։ Ինչպես յուրաքանչյուր ոլորտի ներկայացուցիչ, այդպես էլ մենք համեմատություն ենք անցկացնում եւ ուսումնասիրում ենք, թե մեր ոլորտում գործող այլ երկրներում, մեր ոլորտում գործող կազմակերպությունները, պետական կառույցները ինչ ձեռքբերումներ ունեն, ինչ մարտահրավերների հետ են բախվում։ Մենք տեսնում ենք, որ աշխարհի բոլոր երկրներում որևէ մայրցամաքում չկա մի երկիր, որը չի բախվում նույն մարտահրավերներին, ինչ որ մենք։ Տեխնոլոգիաների զարգացումը ամենտեղ է ստեղծել եւ հնարավորություններ եւ մարտահրավերներ։ Եվ այդ բալանսավորման ստեղծումը յուրաքանչյուր պետության առաջնահերթությունն է, անվտանգային առաջնահերթությունն է։ Կեղծ լուրերը, ապատեղեկատվությունը, օտարերկրյա շահերի սպասարկումը այլ երկրում ստեղծում է գոյություն չունեցող այլ իրականություն, տագնապային իրավիճակ, քաղաքացիների մոտ ստեղծում է տպավորություն, որ իր պետությունը ավելի քիչ է մտածում իր մասին, քան որևէ այլ պետություն եւ ստեղծում է ապաթիա, անտարբերություն, ահա այդպիսի իրավիճակներից խուսափելու համար այս ոլորտում անհրաժեշտ է եւ պետության եւ հասարակության, քաղաքացու եւ մասնավորի փոխգործակցությունը, համատեղ աշխատանքը եւ մենք ձգտում ենք մեր ամենօրյա աշխատանքում ստեղծել այդ կապերը, հնարավորությունները եւ միջնորդ հանդիսանալ պետության, պետական կառույցների, լրատվամիջոցների միջև, որպեսզի կարողանանք ստեղծել մեր ցանկալի բալանսը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։